15 տարի գրեթե ամեն օր ինֆորմացիայի ազատության կենտրոնի դռները բաց են։ Աշխատում են, գրում, հարցումներ ուղարկում, ծրագրեր մշակում, որ տեղեկություն ստանալու հարցում հասարակության համար բաց լինել անգամ շատ դեպքերում ամուր կողպված դռները։ Մեր հիմնական կարգախոսն է՝ դու տեղյակ լինելու իրավունք ունես։ Սա մի գլխավոր մեսիջ է, որն ուղղված է հասարակությանը, մարդուն, քաղաքացուն, որ դու ուժեղ ես քաղաքացի, եւ որ դու ունես տեղեկատվություն, եւ այդ տեղեկատվությունը ունես լիարժեք եւ ունես ժամանակին։ Սա այն կարևոր նախապայմանն է, որ անհրաժեշտ է մարդուն, որպեսզի նա կարողանա իրականացնել իր մյուս բոլոր իրավունքները։ Այսինքն, եթե մարդը չունի տեղեկատվություն, ժամանակին եւ լիարժեք տեղեկատվություն չի կարողանում ստանալ պետական մարմիններից, հետեւաբար եւ չի կարող իրացնել իր բոլոր մյուս քաղաքական, սոցիալական իրավունքները։ Եվ ընտրելու իրավունքը չի կարող իրականացնել, եւ չգիտեմ, մշակութային, սոցիալական, քաղաքական մյուս բոլոր իրավունքները։ Կենտրոնի տարիների ձեռքբերումները բազմաթիվ են, թե ինչից ինչի են հասել ինֆորմացիայի ազատության կենտրոնի պաշտոնական կայքում տեղադրված այս հաջողված պատմություններն են նկայում։ Կուզենայի վերջին երկու տարիների ամենահաջողված պատմությունները առանձնացնել, դրանք երկուսն են։ Մեկը վերաբերում է նախագահի կողմից տրամադրվող հասարակական կազմակերպությունների տրամադրվող դրամաշնորհների ամբողջ գործընթացին, դրամաշնորհների բաշխման գործընթացին, որով մենք պարզեցինք, որ բավականին չկարգավորված է եւ կոռուպցիոն լուրջ ռիսկեր պարունակող գործընթաց է, եւ իրականում մեր բացահայտումների, հրապարակումների արդյունքում էականորեն բարելավվեց ամբողջ դրամաշնորհների բաշխման գործընթաց, ինչպես նաեւ դրա հետևանքով 80 միլիոն ից ավելի գումար դրամ վերադարձվեց պետ բյուջե։ Հաջորդ գործը, որը առավել մեծ ստրատեգիկ ռազմավարական նշանակություն ունեցավ, դա սահմանադրական դատարան դիմելն էր, որը ինֆորմացիայական կենտրոնը դիմել է սահմանադրական դատարան, որովհետև փակ շուկայի տարածքի հող հատկացումների վերաբերյալ տեղեկատվության պահանջով, երբ որ դիմել էին կադաստր, կադաստրը մերժել էր, ասելով, որ պետք է վճարեք այդ տեղեկատվության համար, նոր ձեզ տրամադրենք։ Թեև մեր այն պնդումները, որ դա հանրային նշանակության փաստաթղթեր են, դրանք մեր սեփական շահերի պաշտպանության համար չեն, այլ հանրության համար կարևոր փաստաթղթեր են, եւ դա ուզում ենք հրապարակել հանրության համար։ Միևնույն է, կադաստրն ասում էր, պետք է վճարեք։ Իհարկե, բոլոր դատական ացաններով անցնելուց հետո, մերժվելուց հետո դիմեցինք սահմանադրական դատարան, որպեսզի վիճարկենք, որքանով դա սահմանադրական է, երբ որ մարդը քաղաքացին հասարակական կազմակերպություն դիմում է հասարակական նշանակության տեղեկատվություն ստանալու համար, եւ դրա դիմաց պետությունը պահանջում է վճարել։ Ի վերջո, սահմանադրական դատարանը բավարարեց դիմումը ինֆորմացիայի ազատության կենտրոնի։ Գործունեության առաջին օրվանից մինչև հիմա ինֆորմացիայի ազատության կենտրոնի ամենաառաջնային սկզբունքներն անփոփոխ են։ Նպաստել տեղեկատվության ազատության մասին օրենսդրության կիրառմանը, կառավարման համակարգի թափանցիկությանն ու հրապարակայնությանը։ Անցած ճանապարհը երկար էր ու տեղ-տեղ անհարթ, ասում է Շուշան Դոյդոյանը, բայց ամենակարևոր դժվարություններից մեկն արդեն հաղթահարված է։ Նախ առաջինը ճունեինք օրենք քայլեր ձեռնարկել եւ նախաձեռնություններ իրականացնել, որպեսզի նախ ունենանք տեղեկատվության ազատության մասին օրենք, որը հաջողությամբ պսակվեց եւ ընդունվեց բավականին լիբերալ եւ լավագույն օրենքներից մեկը Հայաստանի Հանրապետության 2003 թվականին, որը լուրջ մեխանիզմներ է տալիս քաղաքացուն իրականացնելու իր տեղեկատվություն ստանալու իրավունքը։ Այնուհետև օրենքի ընդունումից հետո մեր մյուս կարևոր խնդիրներն էին իրազեկել մարդկանց եւ պետական պաշտոնյաներին, քաղցարողներին, որ կա օրենք, մի կողմից մարդու համար մեխանիզմներ է սահմանում ինչպես ստանալ տեղեկատվություն, մյուս կողմից պետության եւ պետական ծառայողների, քաղցարողների համար սահմանում է պարտականություններ եւ մեխանիզմներ ինչպես ապահովել, որպեսզի մարդը կարողանա ստանալ այդ տեղեկատվությունը մի կողմից, եւ ինչպես սեփական նախաձեռնությամբ մաչելի դարձնել իրենց մոտ արկա տեղեկությունները։ Այսինքն խնդիր էր դրված փոխելու նախ մենթալիտետը քաղցարայողների, հասկանալու, որ այն տեղեկատվությունը, որ իրենք ունեն, դա այն, որ իրենց սեղանին է դրված, դա չի նշանակում, որ դա իրենց սեփականությունն է։ Այդ նպատակով էլ դեռ 2003 թվականից կենտրոնը վերապատրաստման դասընթացներ է կազմակերպում քաղաքացիների, լրագրողների, պաշտոնյաների եւ քաղցարայողների համար։ Անցնող 11 տարիների ընթացքում ինֆորմացիայի ազատության կենտրոնի կազմակերպած դասընթացների շնորհիվ վերապատրաստվել է 6914 մարդ, 2843-ը պաշտոնյա։ 2010 թվականից ինֆորմացիայի ազատության կենտրոնը հիմնադրել է նաև տեղեկատվության ազատության ոչ ֆորմալ կրթական կենտրոն, այսպիսով դառնալով պետական պաշտոնյաներին տեղեկատվության ազատության վերաբերյալ գիտելիքով եւ հմտություններով ապահովող կայուն ինստիտուցիոնալ մեխանիզմ։ Որպես ուսուցանող կարող եմ ասել, որ իմ պրակտիկայում դիտարկել եմ 3 տարբերակ ուսուցումների։ Մեկը, երբ որ քաղցարայողներին են
ներողություն մեկը, երբ որ ուսուցումը կազմակերպված է հասարակական սեկտորի համար, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների համար, այստեղ խոսում ենք մեծապես ներկայացության առության մասին, որպես իրավունք, քաղցարայողների հետ խոսելիս հիմնականում խոսում ենք այն մասին, որ տեղեկություն տրամադրելը նրանց պարտականությունն է։ 2008 թվականից ինֆորմացիայի ազատության կենտրոնը Հայաստանի քաղաքացիական ծառայության խորհրդի հետ համատեղ սկսեց իրականացնել նաև քաղաքացիական ծառայողների վերապատրաստման դասընթացներ։ Ուսուցումների այս ծրագրի շնորհիվ ինֆորմացիայի ազատության կենտրոնը մայրաքաղաքում ու անգամ հեռավոր մարզերում տեղեկատվության ազատության վերաբերյալ տասնյակ դասընթացներ է կազմակերպել պետական կառավարման, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչների համար, օգնելով դասընթացների մասնակիցներին զարգացնել իրենց գիտելիքները տեղեկատվության ազատության ոլորտում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ծառայության խորհրդի նախագահ Մանվել Բադալյանն ասում է, այս դասընթացների մասնակիցները ստացած գիտելիքների շնորհիվ ոչ միայն սկսել են կարևորել տեղեկատվության ազատությունը, այլև տիրապետում են նաև այն մեխանիզմներին, որոնցից անտեղյակ լինելու պատճառով շատ դեպքերում պաշտոնյաները խախտում են քաղաքացու տեղեկություն ստանալու սահմանադրական իրավունքը։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնի հետ համագործակցության արդյունքում մենք կրկին համոզվեցինք մի բար ճշմարտության մեջ, որ պետք է մաքսիմում հասկանալի լեզվով խոսել, մաքսիմում գործողություններ անել, որոնք տեսանելի և հասկանալի են մարդկանց։ Եթե անգամ որևէ մասնավոր կամ հատվածային կամ հասարակական հարց, խնդիր, հարցադրում իր լուծումը որևէ պետական մարմնում չի ստանում, պիտի բայց մարդը բացատրություն ստանա, թե ինչու, ինչ պատճառով, ինչու այդպես եղավ և ոչ այսպես, ոչ թե ասել ոչ և փակել դռները։ Կարևորելով այս համագործակցության արդյունավետությունը, 2008 թվականի ապրիլից Հայաստանի քաղաքացիական ծառայության խորհուրդը տեղեկատվության ազատությունը և հասարակայնության հետ կապերի ապահովումը կառավարման համակարգում վերապատրաստման դասընթացը ընդգրկեց հասարակության հետ կապերի պատասխանատու քաղաքացիական ծառայողների վերապատրաստման դասընթացների ծրագրում։ Ավելին լրամշակվեցին նաև քաղցարայության համակարգի մարմինների հասարակության հետ կապերի պատասխանատուների պաշտոնի անձնագրերը, ընդգրկելով կոնկրետ գործառույթներ ու պարտականություններ տեղեկատվության ազատության ոլորտում։ Մենք հաջողված փուլեր ենք ունեցել վերապատրաստումների, որոնք գնահատվել են հենց մասնակիցների քաղաքացիական ծառայողների կողմից շատ նպատակային և շատ արդյունավետ, որի համար մենք մշտապես գնահատելով փորձել և փորձում ենք էլ ավելի խորացնել այդ համագործակցությունը, զարգացնել դա, որովհետև հասարակական կազմակերպությունների հետ պետական մարմինների համագործակցությունը շատ հետաքրքիր գույներ և երանգներ ունի, շատ իրոք հետաքրքիր է, բարեպատահական չեմ ասում։ Կան խնդիրներ, որոնք պիտի միասին լուծենք, թե կողակես միասնաբար կգործանցենք։ Տեղեկատվության ազատությանը նպաստող այս ձևաչափով աշխատանքը կենտրոնը շարունակում է իրականացնել կառավարության հետ համագործակցելով արդեն բաց կառավարման գործընկերության շրջանակներում։ Կենտրոնը առաջին և ամենաակտիվ կազմակերպություններից է, որը ոչ միայն խրախուսեց մեր երկրի անդամակցությունը գործընկերությանը, այլև ակտիվորեն սկսեց աշխատել ներկայացնելով տարբեր առաջարկություններ առաջին հերթին տեղեկատվության ազատությունը ապահովելու համար։ Եվ առաջին, և երկրորդ, և երրորդ գործողությունների ծրագրերի համար կենտրոնը բազմաթիվ առաջարկություններ է ներկայացրել ուղված հենց տեղեկատվության ազատության ոլորտի թափանցիկությանը, որպիսի առավել նպաստավոր լինի այն դաշտը և օրենսդրական և կիրառման տեսակետից, և այնպիսի հանձնարություններ ներառվեն, որպիսի քաղաքացիները ավելի լայնորեն կարողանան այս իրավունքից օգտվել։ Հատկապես առաջինի, որը նաև շարունակական բնույթ կրեց երկրորդում։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ Լիանա Դոյդոյանն ասում է, տեղեկատվության ազատությունը նպաստող հանձնարարությունների մշակումը առաջնահերթություն է բաց կառավարման գործընկերության անդամ բոլոր երկրների համար։ Ավելին, առանձին խումբ է գործում հասարակական կազմակերպությունների միջազգային, որոնք անդադ մշակում են ուղեցույցներ, նաև առաջարկություններ կառավարություններին, թե ինչ հատկապես հանձնարարություններ վերցնեն, որպեսզի դա նպաստի այդ թափանցիկ կառավարմանը։
Եվ դրանցից մեկն էլ այո վերապատրաստումներն են, որ Հայաստանի առաջի գործողությունների ծրագրում կիրառեցինք ինֆորմացիա ազատության կենտրոնը, համագործակցելով քաղ ծառայության խորհրդի հետ, տարածքային կառավարման նախարարության հետ իրականացրեց այդ ուսուցումները։ Նախաձեռնության հեղինակներն ասում են, մեծ ու շոշափելի աշխատանք է կատարվել այս աշխատանքներին մասնակցելուն զուգահեռ, կենտրոնը նաև մոնիտորինգ է անում կատարվածի արդյունավետությունը հասկանալու համար։ Գնահատականը տարբեր են, երբեմն լինում են դրական, երբեմն բացասական։ Հատկապես շատ խիստ վերաբերմունք է ցուցաբերվում կենտրոնի կողմից, նաև այն ծառայողների համար, ովքեր անցնելով վերապատրաստումները չեն կարողանում լիարժեքորեն օգտագործել իրենց կատարել իրենց պարտականությունները, հետևապես դրա մեխանիզմներից օրինակ մեկն էլ, գիտեք, որ սեպտեմբերի 28-ին կենտրոնը ժանգոտ կողպեքներ է տալիս այն մարմիններին, որոնք խախտել են տեղեկություն ստանալու մարդկանց իրավունքը, նաև երամսյակային սև ցուցակներն են հրապարակում, ամփոփելով այդ երամսյակի ընթացքում տեղեկություն ստանալ, կենտրոնի կողմից տեղեկություն ստանալու հարցումների արդյունքները, որոնք չեն պատասխանել, որոնք են ուշացումով պատասխանել, խախտել են օրենքի դրույթները։ Լիաննա Դոյդոյանն ասում է, անգամ ոսկեբանալի ստացած պետական կառույցների աշխատանքին է շարունակում հետևել, կան գերատեսչություններ, որոնք արդարացնում են իրենց սպասումները, հակառակ պատկերն էլ է լինում։ Երևանի քաղաքապետարանի օրինակը և արժանացել է ոսկե բանալի մրցանակի և ժանգոտ կողպեք մրցանակի, որտև պարբերաբար թվում է, թե ոսկե բանալի արժանացան և պիտի պահեին այդ նշաձողը և շարունակեին ավելի լավ աշխատել, սակայն հաջորդ տարի սկսեցին չպատասխանել հարցումներին կամ անհիմն մերժումներ ստացվեցին և ժանգոտ կողպեքի արժանացան, նաև պարբերաբար են հայտնվում սև ցուցակներում։ Լավերից առողջապահության նախարարությանը կարող եմ նշել, որովհետև այնտեղի աշխատակիցները բազմաթիվ անգամներ մասնակցել են վերապատրաստումների և ցանկացած հարցի դեպքում, կասկածի դեպքում կամ քաղաքացիներից, երբ որ հարցում են ստանում, զանգահարում են, ասում են, սա ինչպես պատասխանենք օրենքով այս ձևը, այսինքն անդադ այդ կապը կա։ Կրթության նախարարությունը կարող եմ նշել։ Կաղ ծառայողներից, պետպաշտոնյաներից բացի կարևոր է, որ տեղեկություն ստանալու իրենց իրավունքը յուրացնեն նաև լրագրողները։ Այդ նպատակով էլ կենտրոնը պարբերաբար դասընթացներ է կազմակերպում նաև լրագրողների համար և խրախուսում ամենաակտիվներին։ Եվ շատ են եղել լրագրողներ, որոնք արժանացել են այս մրցանակին, ինչպես նաև Երկիր մեդիա հեռուստաընկերությունը մի քանի անգամ է արժանացել։ Տեղեկատվության ազատության իրավունքը մեկն է այն մեխանիզմներից, որը կարող է ապահովել թափանցիկություն, մասնակցայնություն և հաշվետվողականություն կառավարման համակարգում։ Լինելով բաց կառավարման գործընկերության անդամ, այս ամենի ապահովումը առաջնահերթություն է նաև մեր պետության համար։ Սոնա Հակոբյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։